Պարոն Թունյան, դուք չպատասխանեցիք այդպես էլ Թադևոս Ավետիսյանի հարցին, թե քանի անձ է ներկայացրել հայտարարագիր։ Խնդրում եմ հստակ նշել, թե քանի տոկոսն է պարտավորություն ունեցող անձանցից ներկայացրել հայտարարագիր։ Իմ կողմից բարձրացրած հարցադրումից հետո, որ քրեական պատասխանատվություն 3-ից 6 տարի ժամկետով հնարավոր է սպառնա մեր այն քաղաքացիներին, ովքեր հայտարարագիր չլրացնեն կամ սխալ հայտարարագիր ներկայացնեն, դուք ելույթով հանդես եկաք եւ հայտարարեցիք, նախ հերքելով իմ դիտարկումները բարձրաձայնած, ասացիք, որ այդուհանդերձ կխոսենք իրավաբանների հետ։ Հիմա ուզում եմ իմանալ, այդուհանդերձ խոսեցիք իրավաբանների հետ եւ ինչ է սպառնում մեր այն քաղաքացիներին, ովքեր նոյեմբերի 1-ի դրությամբ հայտարարագիր չեն լրացնի կամ սխալ տվյալներ կլրացնեն հայտարարագրում։ Շնորհակալ եմ։ Պարոն Թունյան, առաջարկում եմ հարցին չպատասխանել, որովհետև 24 ժամյա ռեժիմին Չէ, չի բայց վերաբերում, ամեն չէ, դեպքում, պարոն ես թույլ Արտակյան։ չեմ տալի, պարոն Թունյան, շնորհակալ եմ։ Այմ զգուշացումից Ոչ մեկը չի անմիջապես հետո դատվելու։ Տիկին հարց եք Խանոյան, տալիս եւս մեկ անգամ բովանդակային։